Շատերի համար երեխայի առաջին քայլը սովորական ու բնական պահ է, բայց կան ընտանիքներ, որոնք այդ պահին սպասում են շատ երկար, ամիսներ, երբեմն տարիներ։ Եվ երբ այդ օրը վերջապես գալիս է, այն դառնում է հաղթանակ ոչ միայն երեխայի, այլև բոլոր նրանց համար, ովքեր հավատացել են, որ դա հնարավոր է։ Ալիսան հենց այդ երեխաներից է։ Նրա առաջին քայլերը սկսվել են ոչ թե տան բակում կամ խաղահրապարակում, այլ ոսկեփորիկ զարգացման կենտրոնում, որտեղ դրա համար նրա հետ ամիսներ շարունակ աշխատել են տարբեր մասնագետներ։ Եվ այսօր այդ հաղթանակը դարձել է 8 ամիս առաջ մեկնարկած Viva-ի եւ Artissimo մշակութային հասարակական կազմակերպության համագործակցության ամենահուզիչ արդյունքներից մեկը։ Все, что делают наши партнеры, это, конечно, титанический труд. Այս թիմը տիտանական աշխատանք է կատարում եւ ես հավատում եմ, որ նվիրման ու պրոֆեսիոնալիզմի արդյունքում հաջողության նոր պատմություններ կլինեն։ Ես մասնագիտորեն չեմ կարող խոսել հիպոթերապիայի կարեւորության մասին, սակայն գիտեմ, որ այդ ամենը ապացուցող անհերքելի փաստեր կան։ Դանիացի հեծյալ Լիս Հարթելի անձնական պատմությունն ամենավառ օրինակն է։ Կինով սպորտային կարիերայի ընթացքում պոլիոմիելիտի հետևանքով կաթվածահար է եղել, ում սակայն դա չի խանգարել 8 տարի անց 23 տարեկանում դրեսաժ մրցաձևում պայքարել տղամարդկանց հետ եւ 1952 թվականին դառնալ Հելսինկիի օլիմպիական խաղերի արծաթե մեդալակիր։ Տարիներ անց նա կրկնել է արդյունքը եւ անձնական պատմությամբ ու սպորտային հաջողություններով բժշկական հանրությանն ապացուցել, որ ձիավարությունը կարող է հզոր վերականգնողական գործիք լինել։ Ալիսայի պատմությունը միակը չէ։ Առաջին քայլեր, առաջին արտաբերված բառեր, վարքագծային դրական փոփոխություններ, ավելի հանգիստ ու վստահ ծնողներ։ Մասնագետներն ասում են, այս արդյունքները տարբեր վերականգնողական թերապիաների համատեղ աշխատանքի արդյունք են, որոնց շարքում առանձնահատուկ տեղ ունի հիպոթերապիան։ Այս անգամ Գեղարքունիքի եւ Վայոց ձորի մարզերից փոքրիկները հերթական անգամ եկել են դրախտիկ, մասնակցելու ձիաբուժությանը, բայց մինչ ձիու վրա նստելը յուրաքանչյուր երեխա իր երկար ճանապարհն է անցնում։ Ես առաջին անգամ վախենում եմ նույնիսկ ձիուն մոտ գնալ, բայց հաղթահարեցի։ Հիմա նույնը չի։ Վստահ մոտենում եմ ձիուն, շովում եմ իրեն, ձեռք եմ տալիս, նստում եմ։ Այսօր Նանան արդեն վստահ է, հենց հիպոթերապիան է փոխել իր կյանքը։ Այն օգնել է ամրացնել մկանները, ավելի վստահ շարժվել եւ ամենակարևորը՝ հավատալ սեփական ուժերին։ Այդ վստահությունից արդեն նաեւ նոր նպատակ է ծնվել։ Երազանք, որ դառնամ բժշկուհի, օգնեմ առանձնահատկություն ունեցող երեխաների։ Մասնագետների խոսքով հիպոթերապիան պարզապես ձիավարություն չէ։ Ձիու բնական քայլքը, մարմնի ջերմությունն ու ռիթմիկ շարժումները միաժամանակ ներգործում են թե հենաշարժողական, թե նյարդային համակարգերի վրա, նպաստելով հավասարակշռության, կոորդինացիայի, մանր մոտորիկայի եւ հուզական կայունության զարգացմանը։ Ես պատիվ ունեմ վայելելու այն երեխաների ընթացքը, որոնք առաջին անգամ են գալիս ձիաբուժության, եւ պատկերացրեք եւ իրենց հույզերը, եւ ապրումները, եւ հաջողությունները, հաղթանակները, դա մի հրաշք է ուղղակի, որ մենք կարողանում ենք վայելել յուրաքանչյուր երեխայի հետ։ Ոսկեփորիկ զարգացման կենտրոնները ամեն տարի աջակցում են ավելի քան 200 երեխայի Վայոց ձորի եւ Գեղարքունիքի մարզերից։ Նրանցից 60-ը Viva-ի աջակցությամբ անվճար ստանում են կրթական եւ բուժական վերականգնողական շարունակական ծառայություններ։ Այս երեխաների համար թերապիայի շարունակականությունը պարզապես ցանկալի չէ, այն անհրաժեշտություն է։ Մենք բոլորս շատ բարձր ենք գնահատում Viva-ի աջակցությունը, քանի որ հենց Viva-ն հնարավորություն է տալիս, որպեսզի մենք մշտական լինենք մեր երեխաների կողքին։ Viva-ն շարունակում է աջակցել ու հավատալ, յուրաքանչյուր փոքրիկ արժանի է եւ պետք է բացահայտի իր հնարավորությունները։